Սամարադրության փոփոխություններին աներկբա այոն, այսօր հայտնել են մեր երկրի դատավորները։ Արդարադատության նախարարը նոր սահմանադրությունը լուրջ և էական քայլ է որակել դատական իշխանության անկախության տեսանկյունից։ Ըստ Վճռաբեկ դատարանի նախագահի, առաջարկվող նախագիծը որպես իրավական փաստաթուղթ մոտ է կատարյալին։ Այո, սահմանադրության բարեփոխումներին, մեկ այլ այո էլ դատավորների վարքագծի կանոնակրքի նախագծին։ Դատավորների միության ընդհանուր ժողովին եկած 174 դատավորներին նախ ողջունեց արդարադատության նախարարը։ Արդեն 7 տարի նոր դատական համակարգ է գործում։ Քայլերը մեծ են, բայց բավարարված չեն, ասաց նախարարն ու դատարանների անկախության գործում կարևոր համարեց սահմանադրության փոփոխությունների ընդունումը։ Շատ շուտով մենք կհանդիպենք արդեն նոր որակով։ Նոր որակի, այսինքն անկախ դատավորները կարող են դառնալ մարդու իրավունքների պաշտպանի գործընկերը։ Համենայն դեպս Լարիսա Ալավերդյանը նման ցանկություն ունի։ Նա այն կարծիքին չէ, որ բոլոր դատավորներն են վատը, պարզապես իր գործը դատարանների բացասական երևույթները վերհանելն է։ Միշտ էլ բացասական երևույթները ավելի բարձր հնչեղություն են ստանում, քան այն դրականը, որը հիմքն է այս համակարգի աշխատանքի։ Ինչ վերաբերում է բուն սահմանադրության բարեփոխմանը, դատավորներն այն քննարկում են որպես իրավական փաստաթուղթ, քաղաքականության հետ գործ չունեն։ Իրավական առումով փաստաթուղթը գրեթե կատարյալ է, ասաց Վճռաբեկ դատարանի նախագահը։ Հովհանես Մանուկյանը դատական անկախությունը համարեց սահմանադրության ամենաբարձր բարիքներից մեկը։ Բոլոր ելույթներում փաստաթուղթը համարվեց ճակատագրական, փոփոխությունները հեղափոխական։ Չնչած կարծիքներից մեկը սակայն այն է, թե ինչու է դատական իշխանությունը գլխում պահպանվել դատախազությանը վերաբերող դրույթ։ Լիարժեք անկախություն սահմանադրության ընձեռաց հնարավորությունն է և պարտադիր, եթե դատավորները հետևեն իրենց վարքագծի կանոններին։ Դատավորները լսեցին, թե միջազգային չափանիշներին համապատասխանեցված նոր կանոնագրքով ինչպիսին պետք է լինեն իրենք. արժանապատիվ, համբերատար, բարեկիրթ, պետք է զերծ մնան անհարիր կապերից։ Չի ցուցաբերել այնպիսի վարքագծ, միմիկա, ժեստիկուլյացիա, հեգնան, ծաղր և այլն, որը դատավարության մասնակիցների կողմից կարող են կապել որպես նախատրամադրվածության դրսևորում։ Պայքարում ենք այդպիսին լինել, ձգտում ենք դրան։ Կանոնագրքից ու կատարյալ դառնալու ցանկությունից բացի, էլ ինչ է պետք քաղաքական կամքու ժամանակ, ասում է արդարադատության նախարարը։ Անձանցից մեծապես, նրանց վարքագծից, անգամ նրանց պահելաձևից դատական նիստի ժամանակ շատ կախված է, թե ինչ տպավորություն են նրանք թողնում կողմերի վրա։ Ցավոք սրտի մեզանում դեռևս չեն վերացել այնպիսի երևույթներ, ինչպես ոչ գրական հայերեն օգտագործելը, կողմերի նկատմամբ հեգնանքը եւ այլն։ Անսխալ դատարանն Աստունն է, դատավորները հիշեցին նաեւ Գոշի դատաստանագիրքը, իսկ երկրային դատավորները մասնագիտական սխալների համար պատասխանատվության կենթարկվեն։ Սուսան Բադալյան, Արմեն Անդրեասյան, Հայլուր։